Հարգելի ազգային ժողովի, մեր գործընկերներ, ներկայացնում եմ Հայաստանի Հանրապետության քաղաքացիության մասին օրենքի 13-րդ հոդվածում կատարված լրացումները և փոփոխությունները։ Նախ տեղեկացնեմ, որ նախագծի մշակման նպատակով իմ նախաձեռնությամբ աշխատանքային քննարկում է կազմակերպվել վարչապետի աշխատակազմի, ազգային անվտանգության ծառայության, ոստիկանության, միգրացիոն ծառայության, մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակի, ազգային ժողովի պատգամավորների և շահագրգիր այլ անձանց հետ։ Օրենքի 13-րդ հոդվածի 2-րդ մասի առաջին կետում առաջարկում եմ հետևյալ լրացումը. Զավակ բառից հետո ավելացնել կամ ծնող բառերը, որի դեպքում Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն կարող է ստանալ քաղաքացիություն չունեցող այն անձը, որն ունի քաղաքացի զավակ կամ ծնող։ Այստեղ առաջնորդվում ենք այն տրամաբանությամբ, որ եթե Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն չունեցող ծնողը կարող է իր երեխայի քաղաքացիություն ունենալու հիմքով նախաձեռնել քաղաքացիություն ձեռք բերելու գործընթաց, ապա այս պրոցեսը պետք է հնարավոր լինի կյանքի կոչել նաև հակառակ պարագայում։ Այսինքն ներկայացված լրացումը հնարավորություն է ստեղծում ծնողի քաղաքացիության հիմքով չափազանց զավակին տրամադրել քաղաքացիություն։ Ներկայացնեմ նախագծի փոփոխությունը։ Կառավարության մեր գործընկերների կողմից առաջարկվել է հետևյալ կարգավորումը, որն ընդունվել է իմ կողմից։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն կարող է ստանալ Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն չունեցող այն անձը, որի ծնողը կամ նրանցից մեկը նախկինում ունեցել է Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն, և որ օրենքով սահմանված կարգով վերջին 1 տարի մշտապես բնակվել է Հայաստանի Հանրապետությունում։ Օրենքի 13-րդ հոդվածի 2-րդ մասի 2-րդ կետից նախատեսվում է հանել Հայաստանի Հանրապետությունում ծնողի ծնված լինելու դրույթը, որը նախ միայն այստեղ ծնված լինելու փաստը չի հանդիսանում քաղաքացիություն ձեռք բերելու հիմք, բացառություն է կազմում միայն ապաքաղաքացիության կանխարգելման նպատակով քաղաքացիության տրամադրումը, ուստի անտրամաբանական է անձի Հայաստանի Հանրապետությունում ծնված լինելու փաստով նրա զավակին քաղաքացիություն տրամադրելը։ Գործող օրենքով, եթե 18 տարին լրացած անձը 3 տարվա ընթացքում չի դիմում քաղաքացիություն ստանալու համար, նա 21 տարեկանից հետո զրկվում է այս հնարավորությունից։ Իսկ նախագծի համաձայն անձը 1 տարի բնակվելով Հայաստանի Հանրապետությունում այլևս ժամանակային վերոնշյալ սահմանափակման խնդիրը չի ունենում։ Նշված կարգավորումը առավել այն հնարավորություն է ընձեռնում անձին Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն ստանալու համար։ 1 տարի մշտապես բնակվելու հիմքի նախատեսումը նաև ենթադրում է պետության հետ որոշակի կապի ապահովում։ Պետք է հավելեմ, որ ներկայումս առկային օրենսդրական խոչընդոտներ, որոնք հնարավորություն չեն տալի ազգային փոքրամասնություններին, այդ թվում նաև ազգության PSD-ը իմ ազգակիցներին ձեռք բերել Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն, ովքեր կապ են ունեցել Հայաստանի Հանրապետության հետ։ Նախագծի ընդունման պարագայում ստեղծվելու է օրենսդրական հնարավորություն, որով բավականին նպաստավոր պայմաններ են սահմանվում ազգային փոքրամասնությունների համար Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն ստանալու նպատակով։ Կառավարության առաջարկով նախագծում նախատեսել են ենթաօրենսդրական նորմատիվ իրավական ակտի ընդունման ժամկետները, մասնավորապես օրենքից բխող ենթաօրենսդրական նորմատիվ իրավական ակտն ընդունվում է սույն օրենքի ուժի մեջ մտնելուց եռամսյա ժամկետում, քանի որ օրենքից կարող են նաև օգտվել իմ ազգակիցները, հետևաբար թույլ տվեք նաև իմ մայրենի լեզվով դիմել իմ ազգակիցներին, տեղեկացնել նրանց, որ իրենց համար ստեղծվում են այդ հնարավորությունները և իրենք կարող են Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն ձեռք բերել։ Մլատեմնի եզդի, ջմատամնա հեժա, պշտի շերը Ռուսիայի ու Ուկրաինայի, հուն ժուագելա եզդիա, դխաս ուղղտե հուն բվնե բաժարվանը Արմենստանը, ու սավավա լվեր պրոբլեմ չէ բպուն։ Վեգավե ու առադվեժամ ու աղթե հուն դկարան պևի կրարի այվ կրարա մահանյա պարլամենտը ու ամ կաբուլ դկան, պևի կրարի հուն դկարան բվնե բաժարվանը Արմենստանը։ Ու աս բավարը մուեքի ժեզդիեմ է գելեք ու բվնե բաժարվանը Արմենստանը։
Շնորհակալություն ուշադրության համար։